Վարդն օկտագործվում է մուրաբայի, օշարակի, հացաբուկեղենի, զեֆիրի արտադրությունում։ Վարդի ցաղկաթերթերն ունեն քաղցր, կապոխ, զովացնող համ։ Պարունակում են մոտ 300 տարբեր տեսակի նյութեր, որոնցից ուսումնասիրված են 100-ը, հատկապես եթերային յուղեր, տանին, բ-խմբի վիտամիններ, ց, է, կ վիտամիններ։ Հայաստանում կարմիր վարթի թերթիկներ օգտագործել են լյարդի իսպիտակինը սրտի հիվանդությունների դեպքում։ Ֆրանսիայում որպես C վիտամինային եւ ֆորթաթապ միջոց կարմիր վարթի թուրմով լվանում են աչքերը կոնյուկտիվիտի դեպքում։ Ամասյացին վարթի վերաբերյալ գրում է. Լավագույնը կարմիր հոտավետ վարտն է, օշտված է ամրացնող հատկությամբ։ Վարթի հոտ նոգնում է գլխացավի դեպքում։ Շուտ նոգնում է ատամի եւ ականջի ցավը, ինչպես նաեւ վերանի խոցերի դեպքում։ Բարձի հոտ նմրացնում է սիրտը, օկտակար է ստամոքսի, լյարդի ու որովայնի խորոչի օրգանների համար։ Բարձի թուրմով թրճոցներն օգնում են այտոցների եւ գրկռված մաշկի դեպքում։ Բարձի ցաղկաթերթերը ճակատին եւ քիմքին դնելիս հանգստացնում են գլխացավը։ Վարթի ցաղկաթերթերից պատրաստված թուրմը օգտագործեք բերանի ողողումների համար ստոմատիտի դեպքում։ Վարթի յուղն օկտակար է նաև էկզեմայի դեպքում։ Վարթի եթերային յուղը կանխարգելում է երակների վարիկոզ լայնացումը, օգնում է դեպրեսիայի, վախի սկացումի դեպքում։ Բարթիյյուղի բուրմունքը կիրառվում է որպես օժանդակ միջոց բронխիտի բուժման ժամանակ օգտագործվում է նաև մերսումների համար այն օգտակար է նաև արթրիտի դեպքում Գերարարական նպատակներով բարթի թերթիկներն օգտագործում են հնագույն ժամանակներից։ Երիտասարդությունը պահպանելու նպատակով կանaik ընթունել են բարթի ջրով լոգանքներ։ Խնելուց առաջ բարթի թերթիկները տեղադրել են դեմքին, որբեսի խոսափեն կնճիռներից։ Բարթի յուղը մաքրում, թարմացնում, սնուցում է նորմալ եւ ճոր մաշկը, դարձնելով այն առածական։ Բարթի յուղով կարելի է մշակել 마շկը ցնցուղից հետո որը փապկեցնում եւ դարձնում է 마շկը tavşa